Կարծում ենք, որ ուսումնասիրության նախաձեռնումը եղել է կամայական եւ իրականացվել է խտրական ձևով։ Այսպես, նախարարությունը չի հինավորել, որ ուսումնասիրության անցկացումը նախաձեռնել է վերահսկողական վարչությունը իր լիազորություններ եւ գործառույթների սահմաններում, որպիսի պայմաններում հարատված չէ կասկածնար այն, որ վերջինս պավիրվել է հենց նախարարի կողմից կարգապահական վարույթի հարուցման շինծու առիթ ստեղծելու եւ նախարարի քիմքին ոչ հարեր դատավորներից կարգապահական պատասխանատվության ենթարկելու ճանապարով ազատվելու գործադիշանության ապօրինի նպատակների իրականացման համար։ Երկրորդը, նախարարությունը չի կարողացել հստակեցնել ուսումնասիրության անցկացման ժամկետը եւ ուսումնասիրության առարկան։ Երրորդը, նախարարությունը չի կարողացել հստակեցնել ուսումնասիրության ընտրանքը եւ մեթոդաբանությունը, որպիսի պայմաններում այն չունի որևէ արժանահավատության եւ վստահելիության աստիճան։ Չորրորդը, նախարարությունը չի հնարավորել, որ նշված ժամանակահատվածում կատարվել են նմանատիպ այլ ուսումնասիրություններ, որպիսի պայմաններում առնվազն հարատված չէ կասկածնար այն, որ ուսումնասիրությունը թիրախավորել է հենց կոնկրետ դատավորի։ Հինգերորդը, նախարարությունը չի հիմնավորել, որ միջազգային եւ հասարակական կազմակերպությունների կողմից իրականացված օբյեկտիվ ուսումնասիրությունները եւս վերլուծվել են եւ առաջ են բերել նույնական հետեւանք, այն է՝ որևէ կարգապահական վարույթի հարուցում։ Վեցերորդը, նախարարությունը չի ներկայացրել ուսումնասիրությունը կամ առնվազն դրա արդյունքները ընդհանուր գրով եւ թվային պատկերով, ինչը հիմնավորում է, որ իրականում ուսումնասիրությունը բացակայում է։ Ուսումնասիրության արդյունքները ամփոփող զեկուցագրում նկարագրված է մեկ դատավորի կողմից թույլ տրված ենթադրյալ խախտումները, այն է այն դեպքում, երբ խնդրող առարկա ժամանակահատվածում արձակուրդի հիմքով գործի վերամակագրում եղել է համընդհանուր պրակտիկա։ Նման պրակտիկայի գոյության պայմաններում մեկ դատավորի դեպքի նկարագրությունը վկայում է, որ այն ունի ուղղորդված բնույթ, իսկ եթե այդ պրակտիկան ոչ իրավաչափ է, ապա քննարկումի միջնորդություն հարուցումը բացահայտ խտրական է։ Վեցերորդ, շինծու ուսումնասիրության անցկացման ժամանակահատվածում եղել են ողջամիտ ժամկետում գործի քննության իրավունքի խախտման իրական դեպքեր, որոնք ներառված չեն ուսումնասիրության արդյունքներում, այն դեպքում, երբ դրանց կապակցությամբ եղել են դիմումներ նաև արդարադատության նախարարին, սակայն վերջինս դրանց ընդք չի տվել։ Օրինակ, 2020 թվականի դեկտեմբերին Արմեն Ավիտիսյանը հաղորդում է ներկայացրել նախարարին, ներկայացնելով, որ քրեական դատավարության օրենսգրքի 290-րդ հոդվածի հիման վրա քրեական գործով վարույթը կարճելու եւ քրեական հետապնդում չիրականացնելու մասին քննիչի որոշման դեմ բողոքի քննարկում տևել է 3 տարուց ավել, այն դեպքում, երբ այդ գործերը ենթակայեն քննարկման սեղմ ժամկետներում եւ քրեական դատավարության օրենսգրքի 290-րդ հոդվածի 4-րդ մասի համաձայն դատավորը բողոքը դատավորի կողմից միանձնյա քննվում է այն ստանալու պահից 10 օրվա ընթացքում։ Ես որոշակի մեջբերումներ ունեմ հաղորդումից եւ ապա ցույցը նաեւ կներկայացնեմ։ Հասկանալի պատճառներով չեմ հրապարակում դատավորի անունը։ Ուղղակի նշանակվել են բազմաթիվ նիստեր, որոնք չեն կայացել տարբեր պատճառով, մասնավորապես 04/07/17 թվականին նախագահող դատավորի կողմից մեկ այլ գործով ծանրաբեռնված լինելու պատճառով, 02/08/17 թվականին նախագահող դատավորի արձակուրդում գտնվելու պատճառով, 31/08/17 թվականին խորհրդակցական սենյակում գտնվելու պատճառով, 20/09/2017 թվականին աշխատանքային ժամ ավարտվել է 17:00-ին նախատոնական օր լինելու պատճառով, 11/10/17 թվականին նախագահող դատավորի արձակուրդում գտնվելու պատճառով, 14/11/2017 թվականին նախագահող դատավորի սեմինարի դասընթացներին մասնակցելու պատճառով, 20/12/2017 թվականին նախագահող դատավորի մեկ այլ գործով հարաբերնված լինելու պատճառով, 15/02/18 թվականին նախագահող դատավորի այլ գործով ծանրաբեռնված լինելու պատճառով, 15/03/18 թվականին նախագահող դատավորի միջնորդությունով խորհրդակցական սենյակում լինելով պատճառով, 29/05/18 թվականին դատավորի ՎԴԽ նիստին մասնակցելու պատճառով, 03/08/18 թվականին նախագահող դատավորի միջնորդությունով խորհրդակցական սենյակում գտնվելու պատճառով, 12/11/18 թվականին դատավորի բարձրագույն դատական խորհրդի նիստում գտնվելու պատճառով, 03/12/18 թվականին դատավորի ՎԴԽ նիստում գտնվելու պատճառով, 18/12/2018-ին դատավորի ՎԴԽ նիստում գտնվելու պատճառով,
Այն դեպքում, երբ վերագրվող արարքը չի գտնվում դատավորի իրավահության տիրույթում, դատական գործերի վերաբաշխումը ոչ թե իրականացվում է գործի քննություն իրականացնող դատավորների կողմից, այլ դատանի նախագահի կողմից, ուստի դատավորը չէր կարող խախտել մի նորմ, որի հասցեատերը չէ։ Դատավորի արձակուրդում գտնվելու ժամանակահատվածում գործի վերաբաշխման պարտադիրությունը սահմանված դատական օրենսգրքում, դատական օրենսգրքի 46-րդ հոդվածի 2-րդ մասը սահմանում է, որ դատավորի անաշխատունակության արձակուրդի ժամանակահատվածում և դատանում դատավորների թվի ավելացման հետևանքով գործի վերաբաշխման դեպքերն ու կարգը սահմանվում են բարձրագույն դատական խորհրդի որոշմամբ, ուստի վերաբաշխման կարգը սահմանել է ԲԴԽ-ի ազգությունը, ընդ որում մենք կարծում ենք, որ այն պարտադիր լիազորություն է, ոչ հայեցողական, կառուցվածքային առումով նորմը համադրվել է դատական օրենսգրքի, ԲԴԽ-ի լիազորություններ սահմանող այլ դրույթների հետ, և նույն օրենսգրքի այլ հատվածներում, եթե օրենսդիրը նպատակի ունեցել մատնանշել հայեցողական լիազորությունը, օգտագործվել է կարող է սահմանել կառույցը, այս պարագայում կարող են բացակայում է, ինչը նշանակում է, որ վերաբաշխման դեպքեր և կարգը պարտադիր կերպով պետք է սահմանվել։ Դատավորի արձակուրդում գտնվելու ժամանակահատվածում գործերի վերաբաշխումը համընդհանուր պրակտիկա է, ինչը նշանակում է, որ անհրաժեշտ կարգի բացակայության պարագայում դա առնվազն չի կարող ոչ ավաչապ վարքագից որակվել։ Վերաբաշխման հանձնելու միջոցով ըստ էության ապահովվել է այդ գործերի ողջամիտ ժամկետում քության իրավունքը։ Նախարարը ևս հավաստել է, որ 10 գործերի հետևանքին ընթացքին չի հետևել, դրանցով այդպիսի խախտումներ չեն արձանագրվել, ուստի չէր կարող ողջամիտ ժամկետի խախտման վերաբերյալ հետևություններ արվել։ Եվ վերջինը, օրենք ենթադրյալ խախտումը չի կարող որակվել որպես վարքագծի կանոնի խախտում ինքնին, վարքագծի կանոնի խախտումները ռեալ համակցություն չեն օրենք խախտման հետ, ուստի արտարադրության նախարարը պետք է ինքնուրույնաբար հիմնավորեր, որ գործերի վերաբաշխման արդյունքում դատական իշխանության վարկանիշի անկումը և հանրության վստահության նվազեցում տեղի է ունեցել, բայց այս առնչությամբ որևէ փաստ կամ ապացույց ներկայացված չէ։ Այսպիսի պայմանների օրձի վերամակագրումը չի կարող մեկնաբանվել որպես նաև դատավորի կողմից արդարադրության իրականացումից հրաժարում, ավելին փաստերը խոսում են, որ դատավորը դատական համակարգում վայելում է բարձր հեղինակություն և նրա գործունեության միջոցով բարձրանում է դատավորների հանդեպ հանրային վստահության աստիճանը։ Երրորդը, նախարարությունը որպես վերագրվող մեղքսև նշել է դիտավորությունը, արդարադրության նախարարը դատավորի կողմից իրեն չառնչվող օրենքի դրույթի խախտում որակել է դիտավորությամբ կատարված։ Դատական օրենսգրքի համաձայն արարքը համարվում է դիտավորությամբ կատարված, եթե դատավորը գիտակցել է իր վարքագծի ոչ իրավաչապ բնույթը։ Այս դեպքում փորձ է արվում դատավորին պատասխանատվության ենթարկել ոչ թե իր կողմից կատարված գործողության, այլ դատարանի բնականոն գործունեության ուղղված վարչարարություն իրականացնելու համար, ինչը կոպտորեն խախտում է նաև անհատական պատասխանատվության հիմնարար սկզբունքը։ Արձակուրդի գտնվելու հիմքով գործերի վերաբաշխման համընդհանուր պրակտիկայի գոյության պայմաններում դատավորը չէր կարող դա անել ոչ դիտավորությամբ, ոչ էլ կոպիտ անփութությամբ և ընդհանրապես օրենսդրական հիմք ունեցող պրակտիկային հետևելը, այսինքն իրավաչապ վարքագիծ դրսևորելը չի կարող կատարվել դիտավորությամբ կամ անփութությամբ։ Ի դեպ, սա անուղղակիորեն ընդունում է նաև արդարադրության նախարարության ներկայացուցիչները, քանի որ ապացույց ներկայացնելու միջնորդության մեջ նրանք ուղղակիորեն բարձրացրին, որ մեղքի ձևը հիմնավորված չէ և ուստի այն 60 գործերի վերաբերյալ տեղեկություններ ստանալ պետք է նպաստեր մեղքի ձևի հիմնավորմանը։ Այսպիսով միջնորդության քննության արդյունքներով լիովին և ան երկբա հիմնավորվել է, որ դատավորին վերագրվող արարքում իսպար բացակայում է նրան կարգապահական պատասխանատվության ենթարկելու հիմքը, ինչը դատական օրենսգրքի 156-րդ հոդվածի առաջին մասի համաձայն ԲԴԽ կողմից դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկելու միջնորդությունը մերժելու անվերապահ հիմք է, ուստի գտնում ենք, որ այս վարույթով խորհրդի կողմից